Ադրբեջանում խորհրդարանն արձակելու եւ նոր ընտրություններ անցկացնելու որոշում է կայացվել Բաքվում այսօր տեղի ունեցել իշխող նոր Ադրբեջան կուսակցության քաղաքական խորհրդի արտահերտ նիստը, որի ընթացքում էլ ընդունվել է խորհրդարանը ցրելու որոշումը։ Որոշումը խորհրդարանի օրակարգը բերվի վաղը։ Իշխող կուսակցությունը խորհրդանում բացարձակ մեծամասնություն է կազմում, որպես խորհրդարանը ցրելու հիմնավորում նշվում է, որ գործող խորհրդարանը երկրի ղեկավարի վարած քաղաքականությունը համահունչ չի գործում եւ հետ է մնում երկրում անցկացվող բարեփոխումներից։ Շական է, որ իշխող կուսակցության նիստի մասին նախորոք հայտարարված չի եղել, դրա մասին հայտնի է դարձել միայն այսօր։ Եվրոպական Վրաստան կուսակցության падգամավորները թողնում են խորհրդարանական պաշտոններն ու լքում հանձնաժողովները։ Նրանք արդեն համապատասխան դիմում են ներկայացրել խորհրդարանին։ Վրաստանի խորհրդարանի հարակից տարածքում հերթական բողոքի ակցիան է ընթանում։ Հիշեցնենք, որ այսօր վաղ առավոտից այստեղ են հավաքվել ընդդիմադիր գործիչները եւ քաղաքացիական ակտիվիստներ։ Ընդդիմությունը հայտարարել էր, որ արգելափակելու է խորհրդարանի մուտքերը։ Տարածքում մոբիլիզացված են ոստիկանական ուժեր, նրանք երկաթե պատնեշներ են դրել ցուցարարների եւ խորհրդարանի շենքի միջեւ։ Գլիագումար նիստն արդեն մեկնարկել է։ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը ստորագրել է օրենք Հոնկոնգում մարդու իրավունքների պաշտպանության եւ ժողովրդավարության մասին։ Օրենքը նախատեսում է Հոնկոնգի հետ առևտրային հարաբերությունների ամենամյա վերանայում, ինչպես նաեւ պատժամիջոցներ այն անձանց նկատմամբ, որոնք պատասխանատու են Հոնկոնգում մարդու իրավունքների խախտման համար։ Չինաստանի իշխանությունները կարծում են, որ այս փաստաթղթի ստորագրումը լուրջ միջամտություն է Չինաստանի եւ Հոնկոնգի ներքին գործերին, բացի այդ միջազգային իրավունքի եւ միջազգային հարաբերությունների հիմնական նորմերի լուրջ խախտում։ Չինաստանի արտգործնախարարությունն այդ քայլը որակել է հեգեմոնիայի պարզ դրսևորում։ Արտգործնախարարությունը սպառնացել է պատասխան քայլեր ձեռնարկել։ Ֆերմերները տրակտորներով մտել են Ելիսեյան դաշտ, հարյուրավոր ֆրանսիացի ֆերմերներ, որոնք դժգոհ են իշխանությունների ագրարային քաղաքականությունից, տրակտորներով փակել են Փարիզի մի քանի փողոց։ Փրկենք ֆերմաները կոչով, բողոքավորներն արգելափակել են Փարիզ տանող հիմնական ճանապարհները։